Օդաչուի մասնագիտությունը շատերի համար խորհրդավոր ու գրավիչ է։ Բազում մարդկանց երազանքն է թռչել երկինք, տեսնել աշխարհը վերևից, բայց քչերն են պատկերացնում, թե որքան պատասխանատվություն, սառնասրտություն եւ անխախտ կարգապահություն է պահանջում այս գործը։ Օդաչուն ոչ միայն ղեկավարը, այլև նավապետն է։ Նա է ընդունում վճռական որոշումները եւ նա է պատասխանատու ամեն վայրկյանի ու հարյուրավոր ուղևորների կյանքի համար։ Այս մասնագիտությունը չի ճանաչում սխալներ, չի ներում անհարկի ռիսկեր։ Փոխարենը այն պարգևում է աննկարագրելի զգացողություն ապրելու երկնքում, տարածության եւ ժամանակի մեջ, եւ ամեն անգամ վայրեջքից հետո նորից երախտապարտ լինելու կյանքին։ Ավելի քան 13,000 թռիչքային ժամ երկնքում անցկացրած օդաչուն կյանքն առանց ավիացիա եւ թռիչքների չի պատկերացնում։ Վստահեցնում է ավիացիան հիվանդություն է, որով պետք է վարակվել, որից հետո որևէ այլ տեղում քեզ չես պատկերացնի։ Իմ մոտ դինաստիայով է գալի լավ սենս ներկայացնեմ ավելի շատ 4 տարեկանից իմ հայրս էր օդաչու, ինքը հիմա թոշակի է։ Ես բացի օդաչու դառնալուց ես ինչ չէի պատկերացնում, ոչ մի ուրիշ աշխատանք չէի պատկերացնում։ Դավիթը նշեց, շատ լավ հիշում է իր առաջին թռիչքը փոքր ինքնաթիռով, որի ժամանակ այնպիսի զգացողություն է ունեցել, կարծես արդեն բազմիցս թռել է։ Ըստ նրա դա պայմանավորված է նրանով, որ դեռ փոքրուց առնչություն է ունեցել ինքնաթիռների հետ եւ արդեն պատկերացում ուներ, թե ինչ է դա։ Իսկ տպավորիչ թռիչքների պակաս երբեք չեն ունեցել։ Օրեկան, եթե անես 4 հատ թռիչք, 4-ն էլ լինելու են տարբեր։ Տպավորիչ թռիչք շատ է եղել, խնդալու թռիչքը եղել է, երբ որ մենք տարել ենք մեր հանրահայտ դերասաններին, Փարիզ էինք տանում ու պարզվա, որ մի հոգին ահավոր վախենում էր թռնելուց, այդքան էր վախենում, որ ստիպված ես դուրս եկա ուղևորների մոտ, մենք 2 էկիպաժ էինք այդ օրը, то есть բնականաբար այնց չի, որ ես լքեցի իմ տեղը ու գնացի, բայց ես իր այդ ժամուկես անցկացրեցի սալոնում, բացատրելով, որ վախենալու ոչ մի բան չկա, նոր դրանից հետո մարդը հանգստացավ ու մենք նորմալ թռանք։ Փորձառու մասնագետը վստահեցրեց, ամենակարևոր հատկանիշը, որը պետք է ունենա օդաչուն, պատասխանատվությունն է։ Անվախ օդաչու դա ամենավտանգավոր օդաչուն է։ Եթե օդաչուն անվախ է, դա արդեն, ասենց ասեմ, շատ լուրջ կրիտիկական որոշում պետք է կայացնես, իրան թողնես, ինքը դառնա հրամանատար, թե չէ։ Օդաչուն պետք է վախենա, ինքը պետք է վախի զգացողություն ունենա։ 2 օդաչու, 220 ուղևոր։ Դուք պատկերացնում եք, որ քո ձեռներում ինչ պատասխանատվություն է։ Ու այդ պատասխանատվությունը, երբ որ քո ուսերին է, ասենց ասեմ, դա բավականին դժվար է, համ ոչ թե ֆիզիկապես ասեմ, այլ հոգեպես է դա դժվար, որովհետև դու պատասխանատու ես ինքնաթիռի համար, ուղևորների համար, եւ դա ամեն ինչը քո ձեռներում է, քո հմտությունը, քո գիտելիքները պետք է լինեն այդ որակի, այդ բարձր որակի ավելի ճիշտ, որ դու անվտանգ կատարես թռիչք A կետից B կետ։ Օդաչու դառնալու համար պետք է անցնել երկար ու բարդ ուսումնական ճանապարհ եւ ունենալ բավական մեծ փորձ։ Դավիթ Սարգսյանը նշեց, այսօր կարելի է ասել դա տեսականորեն ավելի թեթև է, սակայն գործնականում գործընթացը բավական դժվարացել է։ Այսօր դու պետք է սկզբից ստանաս մասնավոր օդաչուի վկայական, դա կոչվում է PPL, Private Pilot License, դու ինքդ քո համար առանց կոմերցիոն ինչ-որ բաների թռնես 150 ժամ, հավաքես այդ experience-ը պրակտիկորեն։ Դրանից հետո ունենաս ռեյտինգ 2 շարժիչով ինքնաթիռի վրա, ունենաս instrument fly, դա ամպերում թռիչքի թույլտվություն, գիշերվա թույլտվություն, night rating-ը, որը գիշերը թռնելու իրավունք, ու դրանից հետո նոր դու կարաս հանձնես քննություն commercial pilot license ստանալու համար։ Դա կոմերցիոն օդաչուի վկայականը, որ նոր դրանից հետո դու կարաս սկսես սովորել, որ կարանաս տեղափոխես ուղևոր։ Թե դու նորմալ հանձնում ես քննությունը, դու գալիս ես ավիաընկերություն։ Ավիաընկերությունում քեզ սպասում են նաև նույն փուլերը։ Դավիթը բոլոր օդաչու դառնալ ցանկացողներին առաջին հերթին խորհուրդ տվեց, որպեսզի աշխատեն իրենց հմտությունները, կարողությունները զարգացնելու վրա ու ունենան այդ երազանքը, վստահեցնելով, որ օդաչուի աշխատանքը ավելի շատ հիվանդություն է, քան մասնագիտություն։ Օդաչուն չի կարող ապրել առանց թռնելու։ Իրան պետք է միշտ թռնել, միշտ պահպանել իր մեջ այդ պրակտիկորեն այդ հմտությունները ինքնաթիռ քշելու, հա, ասենց ասեմ։ Մի քիչ լավ բառ չի, ստե քշել չի, ստե թռնել է ինքնաթիռով, թռիչքը աշխատանք են կատարում, բայց ի նկատի ունեմ այդ պրակտիկորեն այդ ինքնաթիռի մեջ լինելու, ինքնաթիռը վայրեջ կատարելը, չվերթ կատարելը, դա միշտ պետք է օդաչուի մոտ լինի։ Ու դա պետք է ուզենաս դառնաս, պետք է հիվանդանաս ավիացիայով,
ուղղակի դնես քո դեմ այդ պայմանը, որ ես ուզում դառնամ օդաչու, այո կդառնաս։ Փորձառու օդաչուն իր կարիերայի ընթացքում վարել է տասնյակ օդանավեր, եղել բազում արտակարգ իրավիճակներում, բայց երբ խոսում է այդ մասին, նշում է մասնագիտական ինքնավստահություն ունենալու պարագայում, որը գալիս է տարիների փորձից ու շարունակական ուսուցումից, ամեն ինչ շատ հեշտ հաղթահարվում է։ Արտակարգ իրավիճակ, այո, բնականաբար դա եղել է, դա լինում է հասարակ ուղևորի համար արտակարգ իրավիճակը ինքը, սենց ասեմ, մարդիկ մտածում են վայ մատորը անջատվավ, հա, խոսքի արտակարգ իրավիճակը, չէ, դա որոշ բանով արտակարգ է, բայց ի նկատի ունեմ ինքնաթիռը նենց է ստեղծված, որ դու այդ նույն մի մատորով կարաս գաս ու անես վայրեջք առանց որևէ պրոբլեմ։ Ինքնաթիռը կարա շարունակի իր թռիչքը մի մատորով, ինքը տենց է նախատեսված, տենց ստեղծված է։ Արտակարգ իրավիճակներ եղել են տարբեր, եղել է շատ վատ եղանակ Դելի քաղաքում, Դելի քաղաքի վրա կայծակը խփել է ինքնաթիռին, շատ ուժեղ հզոր կայծակ էր, ինքնաթիռի որոշ սիստեմաները ուղղակի անջատվել էին։ Ոչինչ, ամեն ինչը նորմալ անցավ առանց որևէ ինչ-որ պրոբլեմների։ Հա, բնականաբար մարդիկ վախեցան, բնականաբար դա ինչ-որ ուղևորների մեջ եղել է պանիկա, բայց իջնելուց հետո հասկացան, որ ամեն ինչ նորմալ է։ Օդաչուները եւս խստորեն հետևում են իրենց հանգստի պայմաններին, կա հատուկ գրաֆիկ եւ թռիչքի ժամերի սահմանափակում, որից ավելի օդաչուն օրվա ընթացքում իրավունք չունի թռչելու։ Օդաչուն եւ ուղևորները մենք գտնվում ենք ցածր ճնշման գոտու մեջ։ Դա բնականաբար բերում է օրգանիզմի մեջ շատ ու շատ, դա օրգանիզմի համար ստրես է, որտեղ դու կարաս արագած բարձրանաս 2 ժամով, բայց երբ որ դու ամսական 90 ժամ գտնվում ես ոսկի այդ ցածր ճնշման գոտու մեջ, միշտ բարձր ճնշում, ցածր ճնշում, то есть փոփոխվում է, հա, վայրեջ չվերթ, то есть այդ ժամանակ հումը ճնշում է փոփոխում։ Օրգանիզմի վրա դա ստրես է։ Ավելին ասեմ, սամոլյոտի մեջ կա վիբրացիա եւ ֆոնային ձայներ, որը բնականաբար դա էլ է ազդում մարդու համականջների վրա, համ օրգանիզմի։ Ու եթե դու ուղակի որպես ուղևոր թռնում ես ինչ-որ միտեղ երկար չթռիչք, հոգնում ես, բնականաբար օդաչուն էլ է հոգնում։ Դրա համար մենք ունենք սենց մի հատ պարզ օրենք, դա միջազգային օրենք է, դա վերաբերում է բոլոր օդաչուներին աշխարհում, որտեղ մենք լինենք, մենք ունենք հանգստյան ժամեր եւ դա շատ կրիտիկական է։ Բացի հանգստյան ժամերից, նաեւ աշխատանքային ժամերը մեր մոտ լիմիտ կա դա։ Եթե կոչվում է duty time, մեկ էլ flight duty time, որը լիմիտավորված ժամեր է։ Դու չես կարա օրական 8 ժամից ավել գտնվես օդի մեջ եւ 12 ժամից ավել գտնվես ընդհանուր գործի։ Դրանից հետո դու պետք է ունենաս rest time, որը էլի շատ ուժեղ հսկվում է։ Հարցին թե արդյոք հնարավորության դեպքում կթռնի տիեզերք, օդաչուն նշեց. հնարավոր է այդքան էլ ռոմանտիկ չէ, բայց երբևէ չի ցանկացել ու պատկերացրել տիեզերք թռչելը։ Դավիթը ժպիտով ավելացրեց. ինձ իմ ինքնաթիռը լիովին բավարարում է։ Տուան դե Սենտ-Էքզյուպերին մի հատ sense խոսք ունի, ասում է, երբ որ դու բարձրանում ես օդ, բոլոր խնդիրները դառնում են չնչին։ Որտեվ օդից դու տեսնում ես ավելի սահմաններդ են բարձրանում, հա, եթե դու ստե Երևանում կանգնած դու բացի Արագած ու Արարատ սարից հեռու չես տեսնում ոչ մի բան, երբ որ բարձրանում ես ինքնաթիռով 10,000 մետրի վրա, 11,000 մետրի վրա, դու Երևանում գտնվելուն տենում ես ոսի Կովկասյան սարերը կամ հակառակ Կովկասյան սարերի վրից դու տեսնում ես նույն Արարատ սարը, նույն Արարատ լեռը, քո մոտ սահմաններդ մեծանում են եւ այդ ասած ամենամեծ խնդրը դառնում է քո համար ամենափոքր, որտեղ դու այդ պահին մտածում ես ուղղակի քո թռիչքի մասին։ Բայց տիեզերքը չէ, իմ մոտ չի եղել, տենց կարող է ես ռոմանտիկ չեմ, բայց իրականում չեմ էլ պատկերացնել տիեզերք թռնել, չէ։ Խոսելով վայրեջքից հետո ծափահարությունների մասին Դավիթ Սարգսյանը ժպիտով նշեց, որ բնականաբար շատ հաճելի է։ Եթե ինչ-որ օդաչու կա, որ ասի հա դե լավ դե ծափ են տալի, չէ, ոնց, լավ ես քեզ զգում։ Բնականաբար դու վայրեջ կատարեցիր, քեզ ծափարեցին, իրականում, այո, դա ինչ որ հավես է։ Ուղղակի մենք դա չենք լսում։ Ամբողջ խնդրեմն է, որ չենք լսում։ Բայց հետո որ ուղևորները դուրս են գալի, ասում են շնորհակալություն կամ չգիտեմ, տղեկ ջան, մերսի, շատ լավ, մեզի բերեցիք, բան, չգիտեմ, վայրեջներ շատ լավ, թռիչներ շատ լավ։ Բնականաբար դա լավ ես քեզ զգում։ Չնայած դժվարություններին ու ծանր պատասխանատվությանը, օդաչուի մասնագիտությունն առանձնանում է նաև զավեշտալի դեպքերով։ Մեկ եղել է, որ ինֆորմացիա ես կարդում կամ ինչ-որ
ամսվա վերջա շատ է թռել բան ու ինֆորմացիա կարդալուց հարգելի ուղևորներ, այսօր մենք կատարում ենք չվերթ Երևանից խոսքի Վոլգոգրադ, իսկ մարդիկ Մոսկվա են թռնում։ Չէ, բնականաբար կներեք, ժողովուրդ ջան, մենք թռնում ենք Մոսկվա, ոչ թե Վոլգոգրադ։ Չէ, տենց բան շատ հազվադեպ է լինում, բայց եթե դաժե լինում է, ասենց ասեմ, դա կարող է իրականում օդաչուն ուղակի կատակ արես դեր։ Գայանե Գաբոյան, Հովանես Մկրտչյան, Armenpress։